Հեղինակավոր Mix Fight մրցաշարը կրկին Երևանում է։ Արդեն 58-րդ անգամ անցկացվող ստուգատեսը թեժ մենամարտերի ակնկալիքով դարձյալ Երևան է բերել հին ու նոր անուններ։ Հայ մարզասերն օկտագոնում այս անգամ կտեսնի նաև գրեփլինգի մենամարտեր։ Այս անգամ ևս մրցաշարին աջակցել է Ծառուկյան ընտանիքը։ Մենք Հայաստանում առաջի անգամ ենք անելու գրապլինգի մենամարտեր, լինելու է cage-ը, սետկեն, կլոր սետկա, որը առաջի անգամ Հայաստանում լինելու Հովհաննես Ծառուկյանի աջակցությամբ սետկեն գնել ենք, բերել ենք Հայաստան, որպեսզի ունենանք պրոֆեսիոնալ լավ մրցաշար։ Ընդհանուր առմամբ կայանալու է 13 մենամարտ, որոնցից 6-ը գլխավոր մենամարտերն են։ Սպասվում են հայ-իրանական, հայ-վրացական, նաև հայ-իսպանական ու հայ-լեհական դիմակայություններ։ Մրցակցիս ուսումնասիրել եմ բավականին, լավ եմ պատրաստված այս մարտին։ Այս մրցաշարում առաջի անգամ չեմ, ես արդեն իմ երրորդ մարտն է։ Մրցակցիս մասին կասեմ, բավականին ուժեղ մարզիկ է, ինձ բաժին ընկել, շատ լավ պատրաստված եմ այս մենամարտին։ Այսպիսի մրցաշարեր Հայաստանում որ շատ լինի, մարզիկները շատ կաճեն, մանավանդ ունենք արդեն տենց գործող մարզիկներ։ Գլխավոր մենամարտում օկտագոնում կլինի նաև լեհ Մարսին Բանդելը, որը ժամանակին հանդես է եկել նաև UFC-ում։ I expect good fight. Սպասում եմ հետաքրքիր ու դիտարժան մենամարտի։ Սա լավ մրցաշար է, լավ մարզիկներով։ Գիտեմ, որ մրցակիցս փորձառու մարզիկ է, վստահ եմ, որ հանդիսատեսը չի ձանձրանա։ Mix Fight 58-րդ մրցաշարի մենամարտերը կսկսվեն ժամը 20:30-ին և կլինեն կենտրոնի ուղիղ եթերում։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։